մենք իրենց գացիկը կիսում ենք, չենք կիսում, դատապարտում ենք, չենք դատապարտում, բայց իրենք ներսում հասկանում են, որ այսպես չի կարող լինել։ Ուղղակի համարձակություն դեռ չունեն բարձրաձայն արտահայտվել այդ մասին։ Երեկ օրինակ Հովի Կաղազարյանը փորձ արեց, ասելով, որ այն ինչ որ ասում են, որ պետք է Արցախը կարգավիճակ չունենա եւ այլն, իր համար անընդունելի։ Ես վստահ եմ, որ շուտով այդ կարծիքներ լինելու են, որովհետեւ ի վերջո հայ են, չէ՞։ Չեն կարող, չէ՞, ասել, որ հա դե ոչինչ, Զանգեզուրը Զանգեզուրա ոչ թե Սյունիք, Արցախը, գիտեմ, Գերամբոյա ոչ թե Արցախ, Նախիջևանն է ոչ թե Նախիջևանը, այլ Նախչևան։ Պարոն Ազան, ո՞նց է պատերազմ ԽՊԱԿ-ին այս ձեր ասած գերությունից ազատելը, Նիկոլ Փաշինյանի գերությունից ազատելը, որ երեկ Ալեն Սիմոնյանը հայտարարեց, որ մարդկանց մատներն էլ կտրեն, Քոչարյանի օգտին օրինակ չեն քվել։ Բայց դա Ռոբերտ Քոչարյանն է ասել։ Հա, բայց տեսեք, խնդիրը որևէ միտեղ տեսած կա, որ այսօրվա հարցը թիվ 1 դա Ռոբերտ Քոչարյանի օգտին քվեարկելն է։ Չկան այդպիսի օրակարգ։ Դա կեղծ օրակարգ է ժողովրդին թյուրիմացության մեջ գցելու մասին։ Այսօրվա օրակարգը էս է։ Մեր երկրի խնդիրների, պրոբլեմների, ցավի, դժբախտությունների աղբյուրը դա Նիկոլ Փաշինյանն է։ Դա ակնհայտ է, դա բացատրության ենթակա չի, դա, չգիտեմ, ապա դա աքսիոմ է, աքսիոմ է, որը եւ այսօրվա խնդիրը սա է, առաջինը, նա պետք է հեռանա, նա պետք է իրական հրաժարական տա։ Եթե այդ ուղությամբ տեսնում ենք այն քայլերը, որը մենք անում ենք, այն քայլերը, որը մենք անում ենք։ Գիտեք, հասարակության մեջ այնպես կարծիք կա, որ դուք ես պահին ոչինչ չեք անում։ Չէ, այդ ուրեմն հասարակության մեջ փորձ է արվում այդպիսի կարծիք ձևավորել, բայց մենք անում ենք, հավատացեք, առավելագույնը, քան կարող ենք անել, որովհետև այս իրավիճակում կառավարությունը եւ խորհրդանական մեծամասնությունը խաղում է ոչ արդար, այլ խաղում է եւ գործում է այլոթ հելադրած օրակարգով, որը շատ վտանգավոր է։ Փորձ է արվում հասարակությանը հուսալքության մղել, ասել, որ մենք բանակ չունենք, մենք կռվող չունենք, մենք անզոր ենք, մենք թույլ ենք, մենք պետք է մեր թաթիկները բարձրացնենք եւ ներողություն խնդրենք եւ աղերսենք, որ մեզ գթան։ Այս է քարոզվում եւ մենք ասում ենք, որ ոչ, մենք ունենք եւ պոտենցիալ, ընդ որում այդ մասին գիտի նաեւ Իլհամ Ալիևը, դրա համար իր դարդ ու ցավը այս է, հանկարծ մեզ ցույց չտալ ես իրավիճակը փոխել, որովհետեւ ինքը շատ լավ գիտի եւ հայի ուժը եւ ամբողջ հայկական ներուժը, ինքը գիտի, որ ճիշտ աշխատանքի կազմակերպման դեպքում իրավիճակը կփոխվելու է, աշճանաբար, բայց կտրուկ։ Դրա համար ամեն ինչ անում է, որ ինքը պատկապատական չի, որ ասում է, թույլ չենք տա, որ անում իշխանապողություն։